harge darbe. Başta önemli onlar Vocnor Orinlerin bet. Vocnor samana tutulme bet. İntamene bette kalkanan gank Orişvanlıkyan yegovnere Karavanın ıskapes iren anslagan Hatvatsagan, Usaksagan şahere midon gönen Yem intamene dolori hamar havasara pes ilanen Arans kumrutyan Hayastane samana tutulme orinler. Որմենք շատ արագ արդեն ամրագրենք տնտեսության ոլորտում ազատ շուկայի հիմնարար սկզբունքները, ազատ գործակցություն, հավասար պայմաններ և սեփականության անցյալ խելություն։ Իսկ քաղաքականության ոլորտում մենք արդեն ամրագրենք և պաշտպանենք ժողովրդավարության հիմնարար սկզբունքները, արդարություն, հանցու ժողովրդություն և մարդու խոսքի հիակատար ազատություն։ Ահա ասիք սրանք են լինելու Բարգավաճ Հայաստան ցուցակության գործունեության հիմնական ուղենիշները հաջորդ 5 տարիների ընթացքում։ Բարգավաճ Հայաստան ցուցակությունը նաև իր տնտեսական քաղաքական հիմնական ծիրախն է դարձնելու տնտեսության աճը, աշխատատեղերի ստեղծումը և յուրաքանչյուր անհատի կենսամակարդակի բարձրացումը։ Այս մոտեցումը ենթադրում է, որ յուրաքանչյուր սոցիալական տնտեսական ոլորտ դիտարկումի ոչ միայն իր առաջնային հիմնական ֆունկցիոնալ տեսանկյունից, այլ նաև կառավարությունը այս նույն ոլորտները դիտարկի զուտ տնտեսական աճի տեսանկյունից։ Այսինքն, եթե ենթակառուցվածքները անհրաժեշտ են երկրի բնականոն գործունեությունը և անվտանգությունը ապահովելու համար, ապա դրանց ծրագրավորումը և ընդհանուր միջոցներից դրանց իրականացումը պետք է լինի դարավարության ծրագրի հիմնական մասը և չդարձվի որպես տնտեսական աճի հիմնական խթան։ Եթե հարկերը անհրաժեշտ են, որպեսզի կառավարությունը հոգա պետության և ժողովրդի գարիքները, ապա հարկային քաղաքականությունը պետք է այնպիսին լինի, որպեսզի հնարավորինս խթանի տնտեսության աճը, աշխատատեղերի ստեղծումը և ոչ մի հակառակը։ Եթե պետությունը ստիպված է, որ մեր հաշվանդամները, թոշակառուները, վետերանները իրենց իսկ երկրում արժանապատիվ կյանք ունենան, ապա կառավարությունը այդ բոլորը պետք է անի նաև այն նվիրումով և համոզմունքով, որ այդ բոլոր վերցրած որոնք կազմում են մեր բնակչության մեկ կարորդը, նրանց կենսամակարդակի բարձրացումը բերում է նաև Հայաստանի տնտեսության աճի զարգացմանը։ Եվ այսպես շարունակ բոլոր մյուս ոլորտներին պետք է այսպիսի մտածում ցուցաբերել՝ բնապահպանություն, առողջապահություն, կրթություն, գյուղատնտեսություն։ Ձերի հայրենիքներ, իսկապես հաջորդ 5 տարիներում մեր հիմնական կենտրոնացումը պետք է լինի տնտեսական աճի և աշխատատեղերի ստեղծման վրա։ Մենք ժամանակ չունենք, իսկապես հետ ենք մնում մյուսներից։ Ես սա է միակ ճանապարհը, թե մի արդար պետություն, Բարգավաճ Հայաստան, ինչպես նաև բարձրաճ առողջապահություն և կրթություն։ Անցնենք երկրորդ թեմային, Լեռնային Ղարաբաղ։ Իմ տպավորությունն է, որ իշխանական որոշ շրջանակներում, ինչպես նաև մեր հասարակության որոշ հատվածներում, կարծում եմ բավական մտահոգիչ ինչ-որ դրամատուրգներ են ձևավորվել։ Փոխանակ մեր ղարաբաղյան հաջողությունները Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի դիվանագիտական ամրապնդումը լինեն մեր հույսի հավատի աղբյուր, հետևաբար մեր տնտեսության և երկրի զարգացման հիմնական խթան, ապա Ադրբեջանի խորհրդանքները, սահմանային հանձնախմբությունները, պատերազմի սպառնալիքները դարձել են կարծեք մեզ-մեզ կաշկանքով, ինչպես նաև ժողովրդավարության և քաղաքական ազատությունների բնագավառում մեր անկորցությունը արդարացնելու և հետևաբար երկրի զարգացման ու ժողովրդավարությունը գանձնացնելու և գանձարկելու կորձոններ։ Հաճախ եմ մարդիկ ինձ ասում, մենք ունենք Ղարաբաղի հարց, ունենք պատերազմի սպառնալիք, մենք պարզապես չենք կարող մեզ թույլ տալ, որպեսզի մենք համբուժենք լիակատար ազատություն, լիակատար ժողովրդավարություն, մենք չենք կարող մենալ լիակատար համբուժողականության շրայլությունը։ Ես կասեի ճիշտ հակառակը,
Որտեղ մենք ունենք Ղարաբաղի հարց, մենք պետք է հնարավորին սարակ դառնանք ամերի ժողովրդավարական, որտեղ մեր քրքից կախված է պատերազմի վտանգը, մենք պետք է կարողանանք հնարավորին սարակ ստեղծենք հակադժվիրների մեխանիզմի վրա պետական քաղաքական համակարգ, որպեսզի որովհետև մենք ունենք Ղարաբաղի խնդիր, մենք պետք է կարողանանք հնարավորին ճանաչ ունենալ բաց արդար մրցունակ տնտեսություն, որտեղ մեր քրքից կախված է պատերազմի վտանգը. Մենք պետք է հնարավորինս արագ խորտեգրենք մեր ազգային արժեքների համահունչ եվրոպական համարժեքը, արժեքային համակարգը և ինտեգրվենք հնարավորինս ճիշտ եվրոպական կառույցներում, որտեղ մենք ունենք Ղարաբաղի հարց, մենք հայերս բոլոր աշխարհում մեկ պետք է լինենք արավել միասնական, միավորենք մեր ջանքերը ի նպաստ Հայաստանի պարտավորման։ Սիրելի արեկանիցներ, Լեռնային Ղարաբաղը ինքնորոշվել է։ Եթե ինքնորոշումը ոչ այդպիսին, ապա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը արդեն ճանաչվել է միջազգային համայնության կողմից։ Եթե այս 20 տարիների ընթացքում մենք մի բան դարձել ենք անշրջելի և միանշանակ, դա այն է, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Այսօր մեր խնդիրը պետք է լինի այն, որ մենք կարողանանք արդեն դիվանագիտական ոլորտում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման հարթությունից անցնենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի արդեն ինքնորոշված փաստի ճանաչմանը։ Բայց դա անելու համար ես կարծում եմ հիմնական նախապայմաններից մեկը այն է, որ Հայաստանն ու Ղարաբաղը իրենց ժողովրդավարական արժանիքներով նույնիսկ մոտ պետք է գան Ադրբեջանի ժողովրդավարական գործընթացներին և իսկապես այդ արժանիքներով իսկական ուրեմն մտնեն եվրոպական մեծ քաղաքագրություն։ Սիրելի հայրենիքներ, Բարգավաճ Հայաստան հուսալությունը վստահ է, որ երկիրը ամուր է, ուժեղ է, առողջ է, եթե առողջ են և ուժեղ են և ազատ իր քաղաքացիները, երբ ավարտում են այս ընդհանրությունները, մենք բոլորս, ընդրողներս և ընդրողները, իրար միտնայինք, մեկ ու մեկին ու ասենք, մենք միասին թերշատ աշխատանք ունենք անելու, որպեսի մենք մեր ծնողները, մեր երեխաները, մեր հատեվանները, մեր բարեկամները, մեր ժողովուրդ հասարակ վստահի իրեն և վստահի իր հայրենի դիավականին։ Շնորհակալ եմ։